Քնչական կոմիտեում կատարվում են անհրաժեշտ քնչական եւ դատավարական այլ գործողություններ լրագրողի կողմից խոշոր չափերով շորթում կատարելու դեպքի հանգամանքները պարզելու ուղղությամբ։ Այսպես, նախնական տվյալներով հունիսի 18-ին հայկական ժամ խմբագրության լրագրողը այցելել է ճանապարհային ոստիկանություն ծառայության ՃՊՑ առաջին սպայական գումարտակի հրամանատարի տեղակալ աշխատասենյակ եւ ներկայանալով որպես լրագրող հայտնել է, որ տեղեկություններ ունի իբրև վերջինիս կողմից ձեռնարկադիրական գործունեությամբ զբաղվելու եւ այդ առնչությամբ շուրջ 41 միլիոն դրամի չափով չվճարված հարկային պարտավորություններ ունենալու վերաբերյալ։ Լրագրողը գումարտակի հրամանատարի տեղակալին հայտնել է նաև, որ պատրաստվում է այդ վարկաբեկիչ տեղեկությունը հրապարակել 4 լրատվամիջոցներով եւ այն չհրապարակելու համար վերջինից պահանջել է խոշոր չափերի 800 000 դրամ գումար, ակնարկելով, որ պահանջված գումարի չափը հնարավոր է նվազեցնել։ Հունիսի 19-ին ժամը 16:30-ի սահմաններում հայկական ժամխմբագրության լրագրողը, այցելելով գումարտակի հրամանատարի տեղակալի աշխատասենյակ, նախկինում ներկայացրած սպառնալիքով պահանջել եւ շորթմամբ ստացել է 400 000 դրամ գումար, որից անմիջապես հետո ոստիկանության ծառայողների կողմից ձեռնարկված միջոցառումների արդյունքում նույն աշխատասենյակում բռնվել է։ Դեպքի վայրի զնությամբ լրագրողի պայուսակում հայտնաբերվել է գումարտակի հրամանատարի տեղակալից ստացած 400 000 դրամ գումարը։ Դեպքի արդիվ հարուցվել է քրեական գործ շորթման հատկանիշներով։ Լրագրողը ձերբակալվել է սպայական գումարտակի հրամանատարի տեղակալից խոշոր չափերի շորթում կատարելու կասկածանքով։ Նախաքննությունը շարունակվում է։